হারগিলি পাতগামা উড়নের হারগিলি তিকনায়ক পাতগামা উড়নের দিমাকে জার্থ ছি দিমাকে খন্ত্রম শারুনাকেল করেল ինչի՞ չպսնում, տիկին Սամսոնյան, չեք ուզում դուրս եկեք, չպցնելը որնա, հասկացա, ես տեսել եմ, որ դուք վաղուց ժամանակ առ ժամանակ, ես հո բան չեմ, դեսպոտավարի չեմ, տեսնում եմ, որ մարդիկ երբեմն հանում են դիմակը, երբեմն բան են անում, բայց տեսա, որ երկար է, պարոն Գենգիբարյան, համեցեք։